Արևմուտքը և Ուկրաինան Ռուսաստանին մեղադրում են Ուկրաինայի դեմ նոր ագրեսիա սկսելու ծրագրերի մեջ։ Մոսկվան մեղադրանքները հերքում է և պնդում նման մտադրություններ չունի։ Եկող շաբաթ նոյեմբերի 15-ին Եվրամիության երկրների արտգործնախարարները կքննարկեն Ուկրաինայի հետ սահմանին ռուսական զորքերի տեղափոխման հարցը և հնարավոր պատասխան միջոցները։ Այս մասին հայտնել է Եվրոպական դիվանագիտության ղեկավարի ներկայացուցիչ Պիտեր Ստանոն։ Եվրամիությունն ու Միացյալ Նահանգները անհանգստացած են ստեղծված իրավիճակով և կոչ են անում Մոսկվեն հստակեցնել իր մտադրությունները։ Կրեմլում անհիմն են համարում Ուկրաինա ներխուժելու կասկածները։ Ուկրաինայի թեման այսօր մեկնարկած ռուս-ֆրանսիական բանակցությունների օրակարգում է նաև։ Ավելի վաղ Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովը ասել էր, թե ստիպված է լինելու քննարկել իր ֆրանսիացի կոլեգայի հետ Ուկրաինայի հարցը։ Ուկրաինայի արտգործնախարար Դմիտրի Կուլեբան էլ իր հերթին Վաշինգտոնում հայտարարել է, թե Ռուսաստանը կարող է նպատակներ ունի ներխուժել Ուկրաինայի տարածքը, հստակեցնելով, թե Ուկրաինայի հետ սահմանին Ռուսաստանը մեծ քանակի զինտեխնիկա է կուտակել, ինչը կարող է վկայել Ուկրաինա ներխուժելու մտադրության մասին։ ԱՄՆ պետ քարտուղար Էնթոնի Բլինքենը նախորդին հայտարարել է Մոսկվայի մտադրություններն Ուկրաինայի սահմանի մոտ զորքերի տեղաշարժի վերաբերյալ անորոշ են, սակայն Ուկրաինայի դեմ նոր ագրեսիա սանձազերծումը Ռուսաստանի համար լուրջ սխալ կլինի։ Միաժամանակ Բլինքենն ասել է. Մենք անհանգստացած ենք, որ Ռուսաստանը կարող է լուրջ սխալ թույլ տալ և փորձել կրկնել այն, ինչ նա արել է 2014 թվականին, երբ նա ուժեր կուտակել Ուկրաինայի հետ սահմանի երկայնքով, հատել է այն և ներթափանցել Ուկրաինայի ինքնիշխան տարածք, և միևնույն ժամանակ կեղծ հայտարարություն է տարածել, թե իրեն հրահրել են. Ուկրաինայի արտգործնախարար Դմիտրի Կուլեբայի հետ հանդիպմանը Բլինքենը նաև խոստացել է, որ Միացյալ Նահանգների վարչակազմը կոնգրեսի հետ փոխգործակցությամբ կաշխատի Ուկրաինային հետագա ռազմական օգնություն ցուցաբերելու ուղղությամբ։ Պաշտոնական Մոսկվան արդեն արձագանքել է Բլինքենի այս հայտարարությանը, պնդելով, թե Կիևին հարցակողական զենք մատակարարելը կխորացնի ճգնաժամը։ Ուկրաինայի հարավարևելքում նման հայտարարություն մասնավորապես արել է Վաշինգտոնում Ռուսաստանի դեսպան Անատոլի Անտոնովը։ Bloomberg գործակալության տվյալներով Միացյալ Նահանգներն իր եվրոպացի դաշնակիցների հետ կիսել է մտավախություններն այն մասին, որ Ռուսաստանը հնարավոր է դիտարկում է Ուկրաինա ներխուժման հնարավորությունը, միգրանտների հետ կապված ճգնաժամի և ակիրների մատակարարման շուրջ Մոսկվայի և Բրյուսելի միջև տարաձայնությունների խորացման ֆոնին։ Ռուսաստանը հայտարարում է, որ իր տարածքում զորքերի տեղակայումն իր ներքին գործն է և հերքում է որևէ ագրեսիվ մտադրություններ, միաժամանակ շեշտելով, թե Սև ծով այս շփաթ ամերիկյան ռազմանավերի մի խումբ է մտել, այսպիսով Միացյալ Նահանգներին մեղադրելով Ռուսաստանի սահմանների մոտ սադրիչ գործողություններ իրականացնելու մեջ։ Կրեմլի խոսնակը այսօր դատարկ ճնշում է որակել Bloomberg բարբերականի հոդվածը։ Ռուսաստանի նախագահ մամուլի քարտուղար Դմիտրի Պեսկովը հերքել է տեղեկությունն այն մասին, թե իբր Մոսկվան Ուկրաինայի դեմ ագրեսիայի ծրագրեր ունի և փոխարենը հյուսիսատլանտյան դաշինքին մեղադրել Սևծովում ռազմական ակտիվությունն ավելացնելու մեջ, միաժամանակ ընդգծելով, թե Ռուսաստանը ստիպված է պատասխան քայլեր ձեռնարկել։ Այս տարվա գարնանը Միացյալ Նահանգներն ու ՆԱՏՕ-ն մեղադրեցին Ռուսաստանին Ուկրաինայի սահմանի մոտ զինված ուժերի, տանկերի և մարտական ավիացիայի զգալի կուտակման մեջ։ Լարվածությունը թույլատրել էր այն բանից հետո, երբ Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենը զանգահարել էր Վլադիմիր Պուտինին և առաջարկել համատեղ հանդիպում անցկացնել, որն էլ տեղի է ունեցել հունիսին, հիշեցնում է գործակալությունը։ Վերջին շրջանում Ուկրաինայի հետ սահմանին ռուսական ուժերի նոր կուտակումների մասին առաջինը հայտնել էր Washington Post-ը, բարբերականի կողմից արձված ռազմական վերլուծաբանները պնդում են Ուկրաինայի հետ սահմանին զորքեր հավաքելը Ռուսաստանը սկսել է դեռ սեպտեմբերի կեսերին ռուս-բելարուսական արևմուտք 2021 համատեղ զորավարժությունների ավարտից հետո։ Անցած շաբաթ Ուկրաինայի պաշտպանության նախարարությունը հայտնել էր, որ սահմանի մոտ այժմ գտնվում է շուրջ 90,000 ռուս զինվորական։ Ռուսիսկայ ֆեդերացիայ զոսրեջենո ուգրուպովանիե վիսկ
Загальною чисельністю близько 90 тисяч осіб. Русастанці порцагетнери сакаєм пандумен, кані дар Європан. Енергетик кахвацуцян меч русакан газіців шарунагуме газ гнел Русасталіць. Москван чи гене арев мутке длярвац хараберуцюнер не лавелі. Хорацмане іск Україна інкніш харуцян дем русакан цанкацац кайл айсор кароге берел Москвай єв Брюсселі мічев хараберуцюнері амбохчака сарецмане. Інчин патраш че воч Москван, воч ел Європан.